Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Սցենարիստ՝ Աշոտին չսպանես, առանց Աշոտի չի նայվի, էդ ընտանիքում միակ ազնիվ խելացի մարդը դա Աշոտն է։ Ապրես, Դավիթ ջան, շատ լավ խրատներ ես տալիս Մարիային, շատ լավ կլինի դու էլ նույն բանն անես, դու էլ ներես քո մամային, քո մաման էլ լավ մարդ է, գրել են հեռուստադիտողները։ Րաֆֆը պիտի զանգեր հորը, ասեր, որ չի մահացել այդ տղան, խեղճ Աշոտը ինֆարկտ կստանա։ Իսկական ընկերուհին պետք է Անիի նման լինի, ինչ անկեղծ, բարի, նվիրված և կամեցող աղջիկ ես, Անի ջան, շատ ապրես, նույն երջանկությունը պատահի նաև քեզ հետ, աղջիկ ջան, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Այ Ռաֆ ջան, բա քեզ պետք էր, ինչ էր արիր Մարիային հետ բերելու համար, տեսնում ես չի սիրում, բաց թող, պետք չէր էդքան խնդիրների մեջ ընկնելը։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։